Եթե ձեզ թվում է, որ հին վզնոցն ու խորհրդավոր հեռախոսազանգը վերջապես բացահայտելու են տարիներով թաքցված ճշմարտությունը, ապա ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Թվում է, հաջորդ սերիայում Սեդան ամեն ինչի կգնա իր մոր անցյալին հասնելու համար, քանի որ ձեռք բերած նոր ապացույցը կարող է քանդել բազմաթիվ ստերի շղթան։ Մյուս կողմից Հարութը, չնայած Մինասի աճող կասկածներին ու զայրույթին, չի պատրաստվում միայնակ թողնել Սեդային։ Այդ ընթացքում Նվերի նոր ծրագիրը Էլենին կանգնեցնելու է շատ դժվար ընտրության առաջ, սակայն նա ճնշման ենթարկվելու փոխարեն կփորձի բացահայտել մի մեծ գաղտնիք։ Միաժամանակ Մինասն էլ կստանա այնպիսի հուշումներ, որոնք կարող են ամբողջությամբ փոխել նրա պատկերացումները։ Արդյոք հաջորդ սերիայում ճշմարտությունը վերջապես կբացահայտվի, թե նոր վտանգավոր խաբեությունը կրկին ամեն ինչ տակնուվրա կանի։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսանյութը, մի մոռացեք հավանել այն, բաժանորդագրվել մեր ալիքին և միացնել զանգակի նշանը, որպեսզի բոլոր նոր թարմացումները ստանաք առաջինը։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են միայն մեր անձնական կարծիքի վրա և իրական սյուժեն կարող է տարբեր լինել։